Պարոն Սարոյան, ինչպես եք վերաբերվում Սյունիքի դեպքերին, հա, բավական լարված իրավիճակ էր եւ հետագա ձեր գնահատականը։ Ես արդեն 1 տարի է, երևի դուք բոլորդ եք լսել, որ ասել եմ, այսօր ժողովրդին Սևերի Սպիտակի բաժանել, դա լավ բան չի վերել։ Բոլորդը տեղակ եք, ասեմ չէ։ Այդ հիմնական Սևերի Սպիտակների բաժանելու խնդիրը, որ մերս դրան հասցրեց, որ դա ես ասել եմ, զգուշացրել եմ։ Այսօր նորից մենք պրոդրադեմ պետք է սաստենք, թույլ չտանք, որ համերաշխություն լինի, որ այդ բաները տեղի չունենան։ Ես ասում եմ, մի տարի առաջ եմ դրա մասին ասել։ Ազգը մեկն է, ժողովուրդը մեկն է, չի կարելի Սևերի Սպիտակի բաժանել։ Պահելու եք պայմանավորվածությունը եւ չեք ընտրելու Նիկոլ Փաշինյանին, մյուս շաբաթստեյության նա հանելու է տեխնացությունը եւ հրաժարական է տալու ուստեյության, կարող եք դուք առաջադրել որպես վարչապետի տեխնացու։ Ես միշտ անկախ ամենիցի թիմ խոսքը ես պահել եմ եւ պահել եմ, թող մնացածը մտածեն։ Հայաստանը օրվա խորհրդի հարցին մեկ հարցել, ընդհանուր առմամբ, հա, միջազգային ճանաչումը ծառայում։ Այո։ Հիմա Հայաստանի համար որքան է կարող ձեր դիրքորոշումը։ Կարո՞ղ եք ոթի ջրիպես դա անհրաժեշտ է, որ մենք ասենք 106 տարի ամբողջ ազգը սկում է, ողբում է, հիշում է, գալիս է, պայքարում է, ասենք թե այս ցեղասպանությունը ճանաչելու համար իհարկե մեծ գործ է կատարում Սյուրքը, որ բոլորիս նպատակն է արդարության ընդունումը, որ բոլորը պատասխանատու այդ հավիրքի համար եւ միևնույն ժամանակ ես իհարկե այս վերջի տարիները Սյուրքի շնորհիվ մեր Սյուրքահայության, որ մեծ աշխատանք են կատարում եւ այսօր պետություններ, որ ընդունել են ցեղասպանությունը, ես ուզում եմ մեր ժողովրդի, մեր պետության կողմից մեր շնորհակալությունը եւ յատագիտությունը հայտնել այդ պետություններին, որոնք կարողացել են ասենք թե կողմնակից լինել եւ ընդունել, եւ բոլորիս նպատակն է, որ դա ընդունվի արդարությունը եւ կարողանան այլ քաղաքացիություն վարողները պատասխանատվություն կրեն, եւ մենք էլ կարողանանք այդ մեր տարիների պայքարը իրականացնել եւ բոլորն էլ հասկանալ գիտակցել, որ աշխարհում ցեղասպանություն տեղի չունենա ոչ մեկը այդ դաժանություն ողբը իրենք չզգա։ Մեկ հարցել տարբեր հարթակներից խոսում եք Թուրքիայի հետ հարաբերությունները։ Այո, ձեր ցեղասպանության ճանաչումը Թուրքիայի կողմից նախապայման է, թե ոչ, ձեր կարծիքով։ Ուրեմն իմ կարծիքով ես ուզում եմ ասել, Թուրքիան մեր թշնամին է առաջին։ Երկրորդը ցանկացած նախապայման չի կարող լինել։
պետք է այսօր ներկայացնեն, օրինակ ասում են հանդիպելու ենք առանց նախապայմանի։ Ուզում ենք հասկանանք ինչի մասին են խոսում, ինչ առաջարկի Հայաստանը անելու։ Կարող է ազգը, ժողովուրդը իմանա։ Թող իմանան, եթե դա ընդունելի է, մենք կարող ենք այդ հարցին ասենք, որ ժողովուրդը հանդիպում ենք առանց նախապայմանի։ Ժողովրդին դնում են թուրիմացիան մեջ, բայց կա տակը ինչ որ բան պետք է բանակցեն։ Թող հանրությանը ժողովրդին տեղակայեն։ Ես նորից եմ ասում, այսօրվա կարգավիճակում մենք պետք է ուժեղ լինենք, հզոր լինենք, տնտեսապես զարգացած լինենք, մրցակից լինենք, որ ցանկացած քայլի կատարմամբ ոչ թե եղածնել վարձով հանձնվի, այլ մենք կարողանանք մրցակցություն ունենալ, պայքարենք եւ իրենց շուկաներ մտնել։ Սա իմ տեսակետ իմ մտքում։ Ինչ ակնկալիք ունեք արտահերթ ընտրություններից, իշխանության գալու մտադրություն ունեք, պարոն Ծառուկյան։ Մտադրություն ունեք իշխանության գալու եւ ինչ ակնկալիք ունեք արտահերթ ընտրություններից։ Ուրեմն դա ես ոչ թե միայն ես գիտեմ, բոլոր ժողովուրդն էլ գիտի, ակնկալիքը ունենք, խնդիրներ գիտենք, խնդիրներ գիտենք, դրա լուծումն էլ գիտենք եւ արդեն երկար տարիներ գիտենք, որ մենք երկրորդ քաղաքական ուժ ենք։ Այսօր խնդիրը, խնդրեմը, լուծումը մենք գիտենք, ես գիտեմ եւ ժողովրդին ներկայացել եմ եւ ասել եմ, որ մենք գնում ենք մենակ, գնում ենք հաղթելու, գնում ենք մեր ծրագիրը իրականացնենք, ժողովրդին պետությանը այս վիճակից անենք։ Ռոբերտ Քոչարյանի հետ կհամագործակցեք ինչ որ փուլում։ Ես նորից եմ ասում, ես գնում եմ հաղթելու, ժողովրդը տեսնելով մեր ծրագիրը, մեր մոտեցումը, վարած քաղաքականությունը, նա ասենք թե ում կընդունի, ում կհավատա, ում կվստահի կտա, նա ինձ էլ կպահանջի։ Շնորհակալություն։